Հրայրը մեզ չի միացել, հրայրն էլ միանա մեզ։ Մենք շարունակենք մինչև հրայրը մեզ կմիանա։ Ուրեմն մենք շարունակում ենք, չէ՞, Աղայան Ռոդարի ծրագիրը, մեր ուսումնական նախագիծը։ Մենք Ռոդարիից, Աղայանից շատ ստեղծագործություններ, չէ՞, միասին քննարկեցինք եւ նաեւ սովորեցինք այս ընթացքում տարբեր ռոդարիական հնարքներ կիրառել, չէ՞, տարբեր հեքիաթներ շիլաշփոթ դարձրեցինք, շրջեցինք, նաև դուք այսօր պետք է պատմեք Շփոթ պապի հեքիաթը, դուք ընտրեք ձեր ցանկությամբ, նախ կներկայացնենք Շփոթ պապը հեքիաթը, հետո ձեզանից յուրաքանչյուրը Շփոթ պապի նման կներկայացնի իր ընտրած հեքիաթը։ Եվ մեր այսօրվա դասը կսկսենք ռոդարիական հարց ու պատասխանով։ Մենք իրար ինչ ենք անում, ուղղում ենք ռոդարիական հարցեր, չէ՞, այս ընթացքում մենք սովորեցինք ռոդարիի նման հարցեր հորինել, չէ՞, երևակայական պատմություններ հորինել, եւ այսօր լսելու ենք ձեզ, դուք միմյանց ուղղելու եք ռոդարիական հարցերը կուղեք, սպասեք, որ ձեր ընկերը պատասխանի, հետո շարունակենք։ Եվ կանցնենք Շփոթ պապի հեքիաթին, այ դուք եք ներկայացնելու, նախ Շփոթ պապը կներկայացնեք, հետո կանցնենք ձեր հեքիաթներին։ Հիմա եթե պատրաստ են, Լիլիից սկսենք, Լիլի։ Այո, ռոդարիական հարցերը, շատ լավ է, դե չենք խանգարում, սկսում ենք լսել, Լիլի ջան, կարող ես նախ ներկայացրու, մեզ ուղում, մի րոպե, Լիլի, նախ պետք է ներկայացնես ու մեզ ուղում քո ռոդարիական հարցերը, եւ հերթով հարցերդ կտաս, կսպասես, մինչև ընկերդ կպատասխանի, լավ, շատ լավ է, կեցես, դե հիմա լսում ենք Լիլիին, ուշադիր, բոլորս անջատում ենք մեր բարձրախոսները, որ աղմուկ չլինի, եւ սկսեցինք Լիլիին։ Ես Մարգարիտա, ես գրել եմ ձեր անձնարարած դասը։ Շատ լավ է, կեցես Աշոտ ջան, հիմա ուշադիր լսիր, որ ինքդ էլ պետք է հարցեր տաս, սկսեցինք Լիլի։ Մի անգամ քաղաքում կոնֆետներից ջուն էր գալիս։ Լիլի, դու հարց պետք է տաս, չէ՞, ում ես ուղում հարցը տասա, եւ հետո հարցը տու, ռոդարիական Մայրամին։ Մայրամին ես ուղում, հիմա Մայրամը միացնում է իր բարձրախոսը, որպեսզի Հիմա դուք երկուսով պետք է միմյանց հարցեր ուղեք եւ պատասխանեք։ Լիլի, հիշում ես քո հարցերը, որ ուղղել ես Մարիամին։ Հիմա միացնում է Մարիամը իր բարձրախոսը եւ սկսում եք։ Սկսիր, Լիլի։ Մի անգամ քաղաքում կոնֆետի ջուն էր գալիս։ Ընկեր Մարգարիտա, դու պետք է ողջույն Ալֆրեդ ջան, Լիլի ջան, դու պետք է հարց տաս, չէ՞, հարց ուղես։ Այ ինչպես ես դու քո հարցը ձևակերպել։ Հարց ես տալիս, չէ՞, Մարիամին, ինչ կլիներ, եթե օգնեմ քեզ, լավ։ Դե շարունակի։ Ահա։ Ինչ կլիներ, եթե սոխը ժպտար։ Կեցես, լսում ենք Մարիամի պատասխանի։ Վերջապես լսում ենք ձեզ։ Կեցեք, Էդուարդ ջան, դե հիմա լսեք։ Մարիամ, միացրու բարձրախոսդ, որ պատասխանես Լիլիի հարցին։ Լիլի։ Ես միացա։ Ընկեր Մարգարիտա, ես դասի վերաբերյալ Լիլիին բան կարամ ասեմ դասի վերաբերյալ։ Բոլորս անպայման մեր հարցերը ուղղելու ենք։ Լավ, ուշադիր եղեք, եթե Մարիամը այս պահին չունի պատասխան, ով կարող է պատասխանել Լիլիի հարցին։ Այրոդարիական հարց է տվել, չէ՞, ինչ կլիներ, եթե սոխը ժպտար։ Ես։ Լսում եք։ Էլանա, լսենք քեզ, միացրու բարձրախոսդ եւ պատասխանիր։
կփախներ ու մենք իրան չենք ուտի ավարտում այդ Ինքն Մարգարիտա հետո ես ջան հիմա լսենք մյուսներին Ընկեր Մարգարիտա ես 4 սաատ դեմ Ալինի ասել Դե Լիլի հարցին պատասխանեցինք նախ լսենք Լիլի հարցերը Լիլին կվերջացնի հետո բոլորս ենք ասելու Լիլի դու վերջացրեցի լել հարց չունես Ունեմ Ընկեր Մարգարիտա Ինչ կլիներ եթե լուսացույցը իրար հերթով լավ լսում ենք իրար երբ որ արդեն դուք խոսես կշարունակես հիմա լսում ենք Լիլին Մարիամ ջան դու միացրեցիր բարձրախոսդ Լիլի Ինչ կլիներ եթե լուսացույցը սև դառնար Կեցես, այլ մտածում ենք, որ պատասխանենք Նորից կրկնիր հարցդ, Լիլի Ինչ կլիներ եթե լուսացույցը սև դառնար Ով ունի պատասխան Ինքը Մարգարիտա այն իրաց կլոր Էդգար միացու բարձրախոսդ, Էդգար ջան Մարգարիտա կարող եմ ասել Ասա, Աշոտ, Էդգար միացու բարձրախոսդ, որ դու էլ պետք է պատասխանես Լսում ենք, Աշոտ, ասա որ սև լիներ լուսացույցը ավտոները չէին կարող շարժվել Մեքենաները չէին կարողանա շարժվել, կեցես Էդգար քո պատասխանը Ես ուզում եմ ասել այն կլոր բաները դեղին կանաչ կարմիր թե իրա կողքերը Ամբողջ գույները, Լիլին նկատի ունի գույները, եթե լուսացույցը իր գույները փոխեր եւ ամբողջը դառնար սև, ինչ կլիներ Դե մեքենաներ կիմանային այդ ուղղակի կանգնած ինչ-որ բան ա ու կզարմանային ուր ա այդ լուսացույցը, որ քշում են Կեցես Էդգար, Լիլի, լսենք քո հարցերը, վերջացրեցի, Լիլի, թե ունես էլի հարցեր Մի հատ ու վերջ Ահա, լսում ենք Լիլի ջան Ինչ կլիներ, եթե գրիչը քայլեր Ես էլ ունեմ այդ լուսացույցին հարց Հարց թե պատասխան Էդուարդ ջան Պատասխան Դե լսենք Էդուարդի պատասխանը, իսկ մյուսներդ մտածեք Լիլի այս հարցի պատասխանը, լավ, լսենք Էդուարդին Որ հետ կապում ինչ-որ լուսացույց սաղկույները սև այն մարդիկ կիմանային, որ պետք է մեքենաները փչացնեին Կեցես Էդուարդ, Լիլի, մեկ անգամ էլ կրկնիր հարցդ Ինչ կլիներ, եթե գրիչը քայլեր Կեցես Մարդիկ կգրեին Բանը հենց գրենք, ինքը կարող է չուզենա իրան վերցնենք, գնա քնի, ինքը սենց կթռնի ու կգնա Բոլոր գրիչներն էլ տենց խորաման կլինեն, մենք էլ չէին գրի գրիչով Կեցես Էդգար ջան, հիմա Էլանային լսենք, Էլանան էլ ունի պատասխան, Էլանա ասա Մենք չէինք կարող վերցնել գրել Կեցես Էլանա, Մենուան էլ կարծեմ ուզում էր խոսել, հիմա լսենք Մենուային Մենուա ջան ձայնդ չենք լսում Մենուա Որ գրիչը ոտքեր ունենա, նա կկարանա մեր ձեռի մեջից փախնի ու չթողնի Կարողանար, այո, փախչել մեր ձեռքից եւ Շերներն մեր վրա կծիծաղար Կծիծաղեր, կեցես Մենուա ջան Էլ ով է ուզում պատասխանել, ով ուներ պատասխան Մարգարիտա Այո, լսում ենք քեզ Մարիամ ջան
Եթե գրիչը քայլեր, իմ համար կլիներ, որ մարդիկ կանչեն, եթե պետք է գրեն, գրիչին կկանչեն, կգար ու կգրեն։ Կեցես Մարիամ։ Լիլի ջան, դու վերջացրեցիր քո հարցերը։ Այո։ Ահա, քանի որ Մարգարիտա ձեր ձայնը անջատակ։ Շատ լավ, շնորհակալ եմ զգուշացնելու համար, եւ քանի որ Լիլին իր հարցերը ուղղել էր Մարիամին, մենք պատասխանեցինք Լիլիի հարցերին։ Ես ունեմ տենց հարցեր։ Այո, Էդգար ջան, բոլորս ենք ասել մեր հարցերը, հիմա լսիր Էդգար ջան։ Ինքեր Մարգարիտա, ձեր բարձրախոսը։ Հիմա կլսենք Մարիամին։ Մարիամը կուղի իր հարցերը, քանի որ Լիլին սկզբում իր հարցերը ուղղել էր Մարիամին։ Ես տեսնում եմ, ապրեք, ես ինքս կմիացնեմ։ Հիմա լսում ենք Մարիամին, Մարիամը կտա իր հարցերը, կուղի իր մյուս ընկերոջը եւ այսպես շարունակ Ես ուղղել եմ Էլանային։ Բոլորս շարունակ կպատասխանենք, կտանք մեր հարցերը, բայց եթե որևէ մեկը, շատ լավ, եթե այո, Մարիամը ուղղում է Էլանային, բայց չենք թողնում, որ միայն Էլանան պատասխանի լավ, մենք ինքներս էլ մտածում ենք պատասխան Ինչ կլիներ, եթե արագի Մարիամ ջան, հերթականությամբ սկսում ենք պատասխանել։ Հիմա լսում ենք Մարիամին, սկսիր Մարիամ ջան։ Ինչ կլիներ, եթե Էլանա ջան, բարձրախոսը միացրած պահիր, որ միասին քննարկվի, հետո բոլորդ։ Ահա, կեցեք, դե լսում ենք։ Ինչ կլիներ, եթե արագիրը թևեր չունենայի։ Չէր կարողանա իր ձագուկներին կեր տանել։ Համել թռներ։ Ու չէր կարա գնար տակ երկրներ։ Եթե ջուր կարմիր լիներ։ Բոլոր օվկիանոսները կարմիր կլինեին, ելակի համ կունենային։ Ինչ կլիներ, եթե ծառը կապույտ լիներ։ Դե ծառը կապույտ որ լիներ, մենք իմանայինք ինչ բանա, որ վրեն խնձոր է գալի, որ խնձոր է իջնում։ Կիմանայինք երկինքը վերևը ինքն իրան կախած խնձորներ են։ Կապույտ խնձոր կաչեց ծառի վրա։ Շատ ապրեք, կեցեք, հետաքրքիր հարցեր է, շատ հետաքրքիր պատասխաններ տվեցիք, կեցես Մարիամ, բոլորդ ապրեք, հիմա լսում ենք Էլանայի հարցերը, քանի որ Մարիամը իր հարցերը ուղղել էր Էլանային, իհարկե բոլորիս է ուղղում, հիմա Էլանան իր հարցերը կտա և կասի ում է ուղղում, լսում ենք Էլանան, շատ լավ, Էդուարդ ջան, դե միացրու բարձրախոսդ, Կլիներ, եթե նուրը աչքեր ունենար։ Էդուարդ ջան, լսում ես, մեզ պատրաստ ես։ Էդուարդ։ Մինչ Էդուարդը կփորձի միանալ, դուք ունեք պատասխան, նորից կրկնիր Էլանա, լսեք, դուք կլիներ, եթե նուրը աչքեր ունենար։ Ինքեր Մարգարիտա, ձեր բարձր Ես եմ անջատում, որ ավելորդ աղմուկ չկա, եթե ունեք պատասխանը, միանում եք և պատասխանում եք։ Մարգարիտա, ես կարող եմ ասել նուրը։ Այո, կարող ես ասել, ասա։ Բերանը պետք է ունենա, որ բերան ունենար, նուրը աչք ու բերան ունենար, մենք կզարմանայինք ու ինքը անընդհատ կգլորվեր, կփախներ մեզանից, կընկներ գետնին ու կկիսվեր։ Շատ լավ, կեցես Էդգար ջան, իրանք լսելով լավ, Լուսի ջան, մեկ րոպե,
Վիկտորիա, Լուսե, դուք հերթով խոսեք, լավ, եթե մեկը խոսում է, դուք խոսում եք, ձեր ձայնը չենք լսում։ Կեցես Էդգար, հիմա լսենք Վիկտորիային, Վիկտորիա դու պատասխանում ես։ Վերջացրել իմ հարցը։ Իրենք քո առաջին հարցին Էլանա ջան պատասխանում են։ Պատասխան Վիկտորիա պատրաստ ես, ուզում ես խոսել։ 165 Ինչ է 165 Վիկտորիա։ Նկատի ունես նրան մեջ հատիկների թիվը 365 Ալիկ ջան սպասենք հետո Ընկեր Մարգարիտա ձենա Հիմա չենք խանգարում իրար, հերթով փորձում ենք լսել։ Շարունակիր Էլանա, հաջորդ հարցը։ Ինչ կլիներ, եթե մարդիկ արագիլի թևեր ունենային։ Հիմա մասնակցեն հարցին այն սովորողներն, ովքեր դեռ չեն խոսել, պասիվ են, օրինակ Ինեսան, Լուսեն, Արիան։ Ովքեր են խոսում։ Ինչ կլիներ, եթե մարդիկ արագիլի թևեր ունենային։ Իրանք կթրջեին որտեղ ուզում են, հենց իրան ցուրտ լիներ, սենց կթրջեին, արագ կգնային ինչ-որ տակ տեղ, կթրջեին, կհանդիպեին օդային կենդանիներուն, ծիծիկների սիրուն կհանդիպեին։ Ահա, Էդգար ջան, կեցես, հիմա լսենք հրայրին։ Գագարիտա Այո, Արագիլի թեհաչուպեն Եկեք սպասեք, Մարիամ ջան, մի անջատիր բարձրախոսը, հրայր սպասիր, քեզ չենք լսում, հրայր ջան։ Հրայր, քեզ չէինք լսում, հիմա նորից ասա, հերթով խոսենք, լավ, որ միմյանց լսենք։ Կհանդիպեք տրճուներին ու օդանավի մարդիկներին։ Օդանավի մարդկանց, հա, երկնքում։ Շատ լավ, Մարիամ ջան, դու էլ ասա, լսում ենք քո պատասխաններ։ Ես ասեմ, ինչ կլիներ, եթե արագիլի թևեր Աշոտ ջան, խոսում է Մարիամը, լսում ենք, ինչ կլիներ, եթե ինչ, Մարիամ։ Ինչ կլիներ, եթե արագիլը թևեր չունենար, ես այդ ասեցի, Էլանան է ասել, որ ինչ կլիներ, եթե մարդը թրջնի թևեր ունենալ։ Ահա, կեցես, իսկ դուք ունես պատասխան, Մարիամ, ինչ կլիներ։ Ես է ունեմ պատասխան։ Կեցես Ալբրետ։ Լսենք Մարիամին, դուք արագիլի թևերն են։ Հրայր ջան, չենք խանգարում, չի իրար, Մարիամը կվերջացնի, բոլորդ էլ կխոսեք։ Մարիամ, ինչ կլիներ, եթե արագիլի թևեր ունենային։ Ուր կուզեին թրջնի թևերով կգնային։ Կեցես, Ալֆրեդ լսենք քեզ։ Եթե մարդիկ թևեր ունենային թրջնի, կարող էին ոստիկանները երբ որ գող բռնեն, գողերը թռնեին, իսկ ոստիկաններն էլ նրա հետ թռնեին։ Լավ, Ալֆրեդ, կեցես։ Հաջորդ հարցս ասեմ։ Իհարկե Էլանա ջան, լսում ենք։ Ինչ կլիներ, եթե վարդը փուս չունենար։ Չունենար Էլանա։ Լավ բան է, մենք չենք ծագվի, երբ կուզենանք կգնանք քաշենք, մեկիդը չէր ծագի, որ հոտը քաշենք, հենց բռնենք, մեզ չէր ծագի։ Կեցես Էդգար, էլ հարցեր ունենք, պատասխաններ։ Ովքեր են ուզում պատասխանել։ Ես հարց ունեմ, Սպասեք, Հրայր ջան, բոլորդ եք ձեր հարցերը միմյանց տալու, նախ պատասխանենք հարցերին, կվերջացնենք, կանցնենք ձեր հարցադրումներին։
Էլանան հարցին ով ունի պատասխան, լուսե, քանի որ միացրել ես բարձրախոսդ, ինքդ էլ պատասխանիր Էլանայի հարցին։ Էլանա կրկնիր հարցը, թող լուսեն Ինչ պատասխանի։ կլիներ, եթե վարդը փուշ չունենար։ Միացրու լուսե ջան բարձրախոսդ։ Կլիներ ձեռ տալ ամեն տեղ։ Այո, կեցեցնվա, հիմա թույլ տվեք, թող լուսեն էլ խոսի, լավ։ Հրայր ջան, թույլ ենք տալիս, հիմա լուսեն, ինչ կլիներ լուսե։ Բոլոր երեխաները կգային կքաղեին վարդերը։ Շատ լավ, կեցես, առանց վախենալու, չէ, որ վարդի փշերը իրեն կծակի։ Շատ լավ, լսենք Էլանային, թող ավարտի Ալիկ ջան հարցերը, կպատասխանենք Էլանա, շարունակիր, կեցես։ Էդուարդը հիմա կարող է մեզ միանալ և շարունակել իր հարցերը։ Ընկեր Մարգարիտա, ես հարց ունեմ։ Շատ լավ, լսենք Ալֆրեդի Ռոդարիական հարցերը։ Ինչ կլիներ, եթե լուսնի վրա լինեին մարդ։ Լուսնի վրա Իրանք շատ դժվարքիչն էին գոներ իրանց ռակետա մնա, որովհետև իրանք պիտի սենց թռնեին ու կգնային, ես կարողա ընկնեին արագ ինչ-որ տեղ, որոնտեղ շատ գետին կան կամ փուշեր կա, բայց ավելի լավը ջուրը կընկնեին, որ լողանալ իմանան։ Իրանք միշտ լուսնի վրա են մնում։ Լուսնի վրա ոտ չկա, մարդիկ չեն կարա տեղը լնեին։ Մենակ պետք է իրանց մոտ այտենց շներներ լնեին, որ մեջը օդ լիներ։ Իրանք շուտ կմանային, որտեղ ընդեղ ջուր չկա։ Բայց տեսեք, Ալֆրեդը ասում է պատկերացնենք, որ այնտեղ հնարավոր էր լիներ։ Պատկերացնենք, որ հնարավոր էր լուսնի վրա մարդիկ լինեին, այ ինչ կլիներ, կամ եթե պատկերացնենք, որ ձեզանից որևէ մեկը կհայտնվեր լուսնի վրա, ինչ կանեիք։ Ընկեր Մարգարիտա, ես որ լուսնի վրա լինեի, կամ պիտի այդտեղ ապրեի շուտ մանայի, որտեղ անջրից ու անուտելուց կմահանան կամ էլ թռնել լուսնից։ Բոլորակից կբերեինք։ Շատ լավ է, հետաքրքիր տարբերակներ եք առաջարկում, էլ ով է ուզում պատասխանել։ Ես հարց ունեմ։ Լսենք հրայրի հարցը։ Ինչ կլիներ, եթե թվերը մինչև 3 լինեին։ Ես հրայր, ինչ կլիներ, եթե թվերը մինչև 3-ը լինեին, այլ մտածում ենք բոլորս, աղջիկներն էլ պետք է պատասխանեն։ Ուղղակի մենք իմանանք, որ մենք քիչ թիվ ունենք ու օրինակ կուզենայինք մյուս թվերը իմանայինք։ Ես եմ պատասխան։ Շատ լավ, Էդգար ջան, հիմա լսում ենք Ալֆրեդի պատասխանը։ Մերանալու։ Որ մենք մեծանենք, մեր տարիքը չէինք իմանա, քանի տարեկան էինք։ Կեցես, Ալֆրեդ։ 3 տարեկան էինք։ Լսենք Վիկտորիային։ Վիկտորիա։ Հանել գումարելը քիչ կսովորենք։ Կեցես, էլ ով է ուզում պատասխանել։ Կսովորենք։ Ինչպես լինի։ Ընկեր Մարգարիտա, ես հարց ունեմ։ Եվ որ թվերը մինչև 3 լինեին, երեք ամիս կսովորեինք մեկը, 3 ամիս կսովորեինք երկուսը, 3 ամիս կսովորեինք 3-ը։ Շատ լավ, Մենուա ջան։ Դա քո պատասխանն է, կեցես։ Հիմա Էդգար ունես հարց, լսում ենք քո հարցը։ Ընկեր Մարգարիտա, ես հարց ունեմ։ Այո, լսում ենք, Էդգար ջան։ Ես հիմա ասում եմ Արեգին, ինչ կլիներ, եթե մարդեն սուտ խոսան, նա դեղներ։ Արեգ Գասպարյան, պատրաստ ես։ Բանները դեղին կլիներ։ Բանան կլիներ։
Արեք լսում ենք քեզ, միացրու բարձրախոսը, Տարեկ դու էլ պատասխանիր։ Ջեր Մարգարիտա, ես եմ ուզում պատասխանել։ Մարդիկ որ գնային դուրս, բոլոր մարդիկները կծիծաղային նրա վրա։ Կեցես Արեկ, Լիլի։ Որ մարդը սուտ խոսալու դերներ։ Հերթով, այո, կեցես, կրկնեցիր հարցը, հիմա Լիլի դե պատասխանիր, շատ ես ուզում պատասխանել, լսում ենք քեզ։ Ոստիկանները քիչ կաշխատեն։ Լիլի հենց ոստիկանների քիչ։ Հեշտանար։ Ոչ ոք չէր ստի, հա։ Համել որ ինքը ստի կբերներ ու կիմանային, որ ինքը սուտ է խոսում։ Այո, կեցեք, շարունակիր Էդգարյան։ Հիմա ես ասում եմ։ Հիմա Էդգարը վերջացնի Ալֆրեդ։ Ահա, ուշադիր լսիր Ալֆրեդ։ Ինչ կլիներ, եթե մարդու ոտքերի տեղը ակեզ լինեին։ Ինչ լինեին։ Անիվներ լինեին մարդու ոտքերի փոխարեն։ Արագ շատ կգնար։ Մարդիկ կկարողանան ավտոների նման քշել։ Վարել, հա, մարդիկ։ Կեցեք, Էդգարյան։ Ունես էլի հարց Էդգար։ Հիմա ես հարցն տալի Լիլիին։ Լիլին է հարց տալիս Էդգարը, բայց բոլորս ենք լսում, մենք էլ կարող ենք պատասխանել։ Լսենք։ Ինչ կլիներ, եթե ամպ չլիներ։ Ես կարող եմ ասել, մարդիկ չեն կարողանա վարել։ Մարդիկ կարողանա ջուր խմել, ջունով չեն խաղալ, չրվեին, մեծանային, մենք իրանց չեն կարող։ Էդգար ձայնը տանջատած է։ Բարձրախոսդ միացրու, որ լսենք քեզ։ Հերթով, բոլորս կտանք։ Մարգարիտա, մենք կարող ենք, մենք չենք կարող ջունով խաղալ, չենք կարող ջուր խմել, անձև չեր գա, որ ծաղիկներին ջրեր, մենք էլ, որ ջուր չունենանք, մենք չենք կարողանա ջրել, իրան կեղտոտ կմնայ, մեր բնությունը վատ կլիներ։ Հարց տամ։ Շատ լավ կեցեք։ Հիմա ես հարց եմ տալիս ձեզ ընկեր Մարգարիտա։ Լսում եմ Էդգար ջան։ Ինչ կլիներ, եթե գույներ չլինեին։ Եթե գույներ չլինեին, ես կարծում եմ, որ շատ անհետաքրքիր ու մռայլ կլիներ, չէ՞, եւ աշխարհը, եւ մեր կյանքը, այ տեսեք, մանավանդ հիմա երբ որ գարուն է, չէ, ինչքան գունեղ է, չէ, բնությունը։ Այո։ Օրինակ որ մենք ուզենայինք դեղին ու բայց կարող է լինել մերը շագանակագույն գույն ու մենք չիմանայինք գույները։ Օրինակ ես համակարգիչի գույնը ես չիմանա ինչ գույնա կխառնե ուրիշ գույների հետ չիմանամ։ Ու մենք էլ կլինենք անհետացած ու արժանատակույն։ Տեսեք Էդգար ջան, ես էլ եմ կարծում, որ առանց գույների շատ անհետաքրքիր կլիներ, չէ՞, գույները նաև ինչ են անում, մեր տրամադրությունն են, չէ՞, բարձրացնում։ Մենք էլ ունենք մեր սիրելի գույները, մանավանդ հիմա երբ որ դուրս ենք գալիս, չէ՞, բնության մեջ ինչքան գունեղ է, գեղեցիկ, անկախ ամեն ինչից մեր տրամադրությունը բարձրանում է։ Շատ շնորհակալ եմ հարցի համար Էդգար, կեցես։ Ես հիմա հարց եմ տալի Հրայրին։ Ինչ կլիներ, եթե տարրեր չլինեն։ Ահա։ Ինչ կլիներ, որ տարրեր չլինեն։ Տարրեր։ Բառը չենք սովորի հայերեն տարրերը։ Մենք չենք կարողանա սովորենք հայերեն տարրերը։ Համել այդ ժամանակ մեր դպրոցը չէ գա։ Հիմա ինձ լսեք, դուք բոլորդ միաժամանակ եք խոսում եւ մենք չենք լսում։
Արեք, հիմա դու պատասխանիր, հետո Հրայրը։ Այո, Լուսին։ Հրայրից հետո ես հարցամ։ Հերթով Լուսե ջան, լսում ենք ընկերներին, վերջացնում ենք, մյուսներն են հարցեր տալիս։ Հիմա լսում ենք։ Մենք չենք կարողանա սովորել հայերեն տառերը։ Ոչ, մենք չենք կարողանա խոսել։ Եվ Մարգարիտա համել մեզ դպրոցը պետք չէր գա։ Մանկապարտեզը պետք է գա, բայց ընդել է մի քիչ տառեր անցնում։ Են Մարգարիտա։ Շատ լավ, ապրեք։ Այո, Մարիամ։ Ես ինձ հարց եմ մտածել, ինչ կլիներ, եթե մարդու ոտքը լիներ շոկոլադից։ Կեցես։ Եվ ուզեր շոկոլադ ուտեր ոտով։ Մարդը չէր կարողանա քայլել, շոկոլադը կընկներ ոտքից։ Ոտքը ամեն հենց ինքը դուրս գար, արևը շոկոլադին կհալվեցներ ու Էդգար, միկրոֆոնը տանջատած է։ Համել հենց մարդը դուրս գար, արևը իր ոտքը կհալվեցներ ու մարդը կընկներ։ Դեր Մարգարիտա, կարող եմ ես իմ հարցը տալ։ Այո, Արեգ ջան, բայց քանի որ Լուսեն ձեզանից առաջ ուզում էր, չէ՞, լսենք Լուսեին, հետո դուք էլ կտաք։ Այ Լուսեն, որ չի մասնակցել, հիմա լսենք։ Մարգարիտա, ես չեմ վերջացրել իմ հարցերը։ Դեռ չէ՞, լավ, Էդգարին ուրեմն սպասենք, թող Էդգարը վերջացնի հարցերը, հետո Լուսեին կլսենք ու Արեգին։ Ոտքը շոկոլադի ծլեր, մարդը իր ոտը կուտեր։ Կեցես Մենուա ջան, շարունակիր Էդգար հարցերդ, բայց միացրու բարձրախոսդ նոր Էդգար։ Ես հարց եմ տալի Էմիլի։ Կեցես, Էմիլի ջան, միացրու բարձրախոսդ, պատրաստ։ Պատրաստ է Էմիլին, միացրել է իր բարձրախոսը։ Այո։ Էդգարի ձայնը անջատա։ Շատ լավ է, կեցես, Էդգար ջան, միացրու բարձրախոսդ, Էմիլին պատրաստ է, լսում եք։ Ոչինչ, ուշադիր եղիր կմիացնես։ Ալիկ ջան, անպայման կտաս, թող Էդգարը վերջացնի, հիմա լսում ենք Էդգար։ Ես հարց եմ տալի Էմիլին, ինչ կլիներ, եթե արև չլիներ։ Առավոտ չէր լինի։ Մութ լիներ, կամ մութ լիներ։ Ամենամեծ գիշեր կլներ, մենք չենք իմանա երբ դուրս գա։ Գիշեր կլիներ, Էդգար ջան, միացրու բարձրախոսդ, այո, Ընկեր Մարգարիտա։ Էդգար, ձայնը տանջատած է։ Ընկեր Մարգարիտա, դուք ինձ լսում եք։ Այո, Սարա ջան, լսում եմ։ Ողջույն Սարա ջան, հիմա սպասիր դու էլ քո հարցերը կտաս։ Հիմա լսեցիք Էդգարի հարցը, ով ունի պատասխան։ Ես կարող եմ ասել ինչ կլիներ։ Իհարկե ասա, Էդգար ջան։ Արևը չէր լինի, մենք հենց ուզենայինք դուրս իջնենք, կիմանայինք այդ ժամանակ արևը, բայց իսկական կարող եմ գիշեր լինել։ Բարձրախոսը տանջատած է։ Կարողանա իմանալ երբ գնանք խաղանք, երբ չգնանք։ Մարգարիտա, ձեր բարձրախոսը Ես եմ անջատում, որ չխանգարեմ ձեզ։ Կեցես Էդգար ջան, Ալիկներ ուներ պատասխան, լսենք Ալիկին։ Կյանք չէր լինի։ Կյանք չէր լինի, կեցես Ալիկ ջան։ Վերջացրեցի Էդգար ջան քո հարցերը։ Կեցես Էդգար, այ Լուսե, լսում ենք քո հարցերը։ Ինչ կլիներ, եթե ժամացույց չներ։ Ինչպես Լուսե, նորից ժամը չեն կարողանա նայել։
որ ժամացույց չլինեին, հեռախոսով էլ չէին կարողանա ժամը նայել, եթե ժամ չլիներ, այն պատի ժամացույցով չլինի, մենք չենք իմանա, որ ժամն է, կարող է մեզ հրավիրեին մեկին մի տեղ, բայց մենք չենք իմանա, որ ժամն է ու չենք գնա։ Կեցես Էդգար, էլով ունի պատասխան։ Դասից կուշանայինք։ Կեցեք, շատ ապրեք։ Լուսե ունես էլի հարց։ Լուսե, եթե չունես, անցնենք առաջ։ Այ Էմիլին ունի հարց, հա, Էմիլի, ուզում ես հարցերը տուղել։ Ես ապրեմ հարց։ Մարգարիտա։ Հերթով։ Այո։ Արյան ուզում է պատասխանել։ Դայնը տանջատած է։ Արիա ջան, լսում ենք քեզ, ուզում ես պատասխանել Արիա։ Էմիլի մի հատ էլ հարց Էմիլին դեռ հարցի չի տվել, Լուսեի հարցին կարծես Արիան ուզում էր պատասխանել։ Արիա, հիմա պատասխանես, պատրաստ ես։ Լավ, Արիան կպատասխանի Էմիլիի հարցերին, լավ, լսենք Էմիլիին։ Ինչ գիտես, որ մոլորակը արագ պտտվեր։ Մենք ընկնենք մոլորակի վրից։ Մոլորակի վրայից։ Որ լիներ, սենց կսղայինք, կխպվենք մի տեղ ու էլի գնայինք։ Իսկ մենք կարմերելով ենք, եթե սենց չենք ընկնում երկիր մոլորակի վրայից։ Էդգար, ինչու մենք չենք ընկնում երկիր մոլորակի վրայից, այլ հիշում եք, երկիր մոլորակը պտտվում է, չէ՞, բայց մենք չենք ընկնում։ Մենք ֆիքսիկ մուլտիկն ենք նայում, դուք մեզ բացատրեցիք։ Ես հարցեր ունեմ։ Ես էլ հարցեր ունեմ։ Ես գիտեմ, որ բոլորդ ունեք, նախ տեսնեմ ենք շատ լավ է։ Ես էլ հարցեր ունեմ, եկել Մարգարիտա։ Մի միացեք, ասեք, որ ունեք, ես գիտեմ, ես ձեզ հարց տվեցի, ասում եմ ինչու մենք երկիր մոլորակի վրայից չենք ընկնում, երկիր մոլորակը պտտվում է, չէ, այ հիշում եք։ Ինքը պտտվում է արևի կողքով, բացի Իտալիայից, որտեղ այնտեղ հենց մեր մոտ արևա, իրանց մոտ գիշերա, հենց իրանց մոտ գիշերա, մեր մոտ արևա, ընդեղ ավելի լավ է, որովհետև առավոտը շատ երկար կլինի, գիշերը մի քիչ, իսկ առավոտը կլինի մենք ինչքան կուզենանք կխաղանք դուրս։ Այո, հիմա լսենք Ալֆրեդին, Ալֆրեդ ջան, սպասիր, հերթով խոսեք, որ ձեր ձայնը պարզ լսվի, դե հիմա ասա, այո, լսում ենք, ասա։ Ես ձեր հարցի պատասխանը գիտեմ, որ ասում եք, որ մոլորակը պտտվում է, ինչու մենք չենք ընկնում, որովհետև մագնիսականությունն է մեզ պահում։ Մեզ ինչ է անում։ Դե ձգում է, չէ։ Այդ ձգողականության ուժը հիշում ենք, չէ, որ մագնիսի նման մեզ ձգում է։ Այո, մենուա։ Կեցեք։ Ես հարց ունեմ։ Հրար ջան, հիմա մենք հնարավորություն ենք տալիս ձեր ընկերներին, ովքեր դեռ հարց չեն տվել ու չեն խոսել, լավ։ Անպայման քո հարցն էլ կլսենք։ Հիմա Էմիլի, դու վերջացրեցիր, եւ եթե ձեր ընկերներից դեռ իրենց հարցը չեն վերջացրել, թող վերջացնեն, հետո կանցնենք։ Էմիլի ջան, դու վերջացրեցիր։ Ոչ։ Դե լսենք, լիներ, եթե երկնքից խաղալիքներ թափվեին։ Մենք ինքը սենց կթափվեր։ Երեխաները հենց մենք գնայինք, ինչքան գային, մենք եթե շատ գային, մենք կտխրեինք, որտեղ էլ չենք կարող այդ խաղալիքները բռնել, ու տեղ չկա, ու մենք կտխրեինք։
Կեցես Էդգար, լսենք Ֆիլիպին, Ֆիլիպ, այ հիմա պատասխանիր, Ֆիլիպ ջան։ Սպասիր, Էմիլի, Ֆիլիպները քիչ փոքս կծախսեին խաղալիքների։ Այո, էլ կարիք չէր լինի խաղալիք գնել։ Լսում ենք Ֆիլիպին։ Ֆիլիպ ջան, միացրու բարձրախոսդ եւ պատասխանիր։ Չէ, Ֆիլիպ։ Չհասկացա հարցը։ Հարցը նորից թող Էմիլին իր հարցը տա, լսիր։ Էմիլի։ Էմիլի ջան, նորից հարցը տուր։ Էմիլի հարցը ով է հիշում։ Երկից խաղալիքներ թափվեն։ Ընկեր Մարգարիտա, կարող եմ ես իմ հարցին պատասխանել։ Մեր հայրիկները, մայրիկները չէին առնի մեզ խաղալիքներ։ Այո, կեցես Էդգար ջան։ Կբերեր, բայց ինչքան շատ գազ, մենք էլ չէինք ուզենա խաղալիքներով խաղալ, որտեվ շատ գալի ու մենք անցած կտխրեինք։ Էդգար ջան, բարձրախոսը տանջատվեց։ Հիմա թույլ տվեք թող Ֆիլիպը խոսի։ Ֆիլիպ, լսեցիր, չէ՞ Էմիլիի հարցը։ Դե Ֆիլիպ ջան, լսում ենք քեզ։ Հետո Յուրին է պատասխանելու։ Եթե թափվեին երկնքից խաղալիքները, գողով կտերեինք, կլեցնեինք, Բարձրախոսդ միացրու Ֆիլիպ ջան։ Մարգարիտա, ես էլ գողով կտերեինք, Ասա Էլանա ջան։ կլեցնեինք խաղալիքները, խաղալիքներ Էլանա ջան, սպասիր, այո, կեցես Ֆիլիպ ջան, կլցնեինք զամբյուղի մեջ։ բան ուղարկեցիք մեզ։ Խաղալիքներ թափվեն, երեխաների կվերցնեինք խաղային։ Արա, դու պատասխան ունես։ Լսեցիր, չէ՞ Էմիլիի հարցը։ Պատրաստ ես։ Պատասխան ունեմ, ընկեր Մարգարիտա։ Դու մենք Աշոտ ջան, ասա։ Որոշ մարդը կտխրե։ Ահա, շատ լավ։ Քո բարձրախոսը նորից անջատվեց Աշոտ։ Վիկտորիա, ունես պատասխան։ Կտխրեն, որ խաղալիքներ է գալի երկնքից։ Շատ լավ, կեցես։ Հիմա Վիկտորիա, ունես դու պատասխան։ Յուրի, միացիր եւ Որ խաղալիքները երկնքից թափվեն, ընկեր Մարգարիտա, բարձրախոսը անջատած է։ Ես եմ անջատում, Աշոտ։ Վիկա, ձեր ընկերները ավարտեն իրենց խոսքը, լավ։ Վիկա ջան, լսում ենք քեզ, չլսեցինք քո պատասխանը։ Մամա, եթե խաղալիք Խոսը անջատվեց, ուշադիր եղիր, որ չանջատվի։ Միացրու, լսենք։ երեխաները չեն կարա պահեն սա խաղալիքները։ Շատ լավ։ Վիկտորիա, Յուրի, քո հարցն ենք լսում։ Ընկեր Մարգարիտա, խաղալիքները որտև երեխաները չեն կարա։ Ես հասը տալիս եմ ձեզ։ Լավ, Յուրի ջան, լսում եմ քեզ։ Հատել հարց կա։ Թրծների դերը թրծին փղեր։ Ինչ կլիներ, Յուրին, Էլմիլի ջան, հիմա Յուրի Տեսեք, Յուրին հարց է տալիս, ինչ կլիներ, որ թռչունների փոխարեն այդ փղերը թռչեին։ Ինչ չեք հարցրել։ Դուք ինքներդ եք ձեզ հարցեր տալիս, ռոդարիական հարցեր։ Հիմա
բոլորը տանջատեք ձեր բարձրախոսները։ Ես կարող եմ մենուային ասել իմացած Կլոդարիա Հիմա փորձում ենք պատասխանել Յուրիի հարցին։ ասել լոդարիական Աշոտ ջան, կասես, հիմա թույլ տուր պատասխանենք Յուրիի հարցին, հետո բոլորի Նստի մի հատ։ մյուսները պատասխանեն։ Յուրիի հարցին ենք հիմա բոլորս Յուրիի հարցին միասին ենք պատասխանում, դուք էլ ինձ եք փորձում օգնել։ Այ Յուրին ասում եթե թռչունների փոխարեն փղերը թռչեին։ Ինչ հետևանք կունենար Հրայր։ Իրանք հենց մկից վախենային, կարային թռնեին ու իրանք քթով սենց Պատկերացնում եք փղերը, այ տեսեք ինչ հսկայական կենդանիներ են, չէ՞, իրենք Ես պատասխանեք Յուրիի հարցին, ինչ կլիներ։ Մենք այլևս Հրայր ջան ուշադիր, այլևս չէինք կարողանա լսել, չէ՞, թռչունների ձայնը։ Մարգարիտա հենց փիղը թռչեր, ինքը մկից կարար վախենար, բայց հենց մկից վախենար թռներ, ինքը կարար քթովի Որոշենք, որ բարձենք, որ փղերը մկներից վախենում են։ Համակարգչի էկրանին ձեռք մի տվեք, լավ, որ մեր բարձրախոսները դուք չանջատեք։ Այո։ Կարամ իմ հարցը տամ։ Հիմա վերջացնենք Արիա ջան, լսիր, որ դու էլ պետք է պատասխանես այս հարցին։ Վերջացնելուց հետո կպատասխանես։ Այ Յուրի, տես ինչքան գեղեցիկ թռչուններ կան, չէ՞, գարնանային, իրենք ամեն առավոտ այ մեր պատում բարձրախոսը մի անջատիր, լավ։ Այ իրենք ծլվլում են, երգում են, մեզ արթնացնում են, չէ՞, պատկերացրեք, եթե հակառակ Ես մտածում եմ, որ եթե հակառակը լիներ, ես չէի կարողանա լսել ու վայելել թռչունների երգը, իրենց ճախրանքը, իսկ չեմ պատկերացնում, որ Հենց չեմ փիղերը պատկերացնում, որ թռչեին, փղերը մենք իմանանք այդ իրա փղի քթի ձենաս մեզ անդադ կներվանյակներ, որովհետև ինքը կարող է գալ մեր երկիր ու անդադ ուժեղ քթով ձեն հաներ։ Մենք իմանանք այս ինչ վատ ծիտիկներ են ու ծիտիկներին չենք սիրի իրա Կեցես Էդգար ջան։ Հիմա Արիա, լսենք քո հարցը։ Ընկեր Մարգարիտա, ընկեր Մարգարիտա, Այո, Աշոտ ես ջան, գիտեմ լսում եմ։ փողի ձենը ոնց են հանում։ Լավ է, բոլորս էլ գիտենք, հիմա լսում ենք Արիայի հարցը։ Ինչ կլիներ, եթե տալ չլներ։ Կեցես, հիմա փորձենք պատասխանել, այ Ինեսան թող պատասխանի, Ինեսա ջան, դու էլ մասնակ։ Ինեսա և Սարա, դուք պատրաստվեք, որ պատասխանեք, լավ։ Ինեսա ջան, պատրաստ ես։ Այ պատասխանեք Արիայի հարցին։ Ընկեր Մարգարիտա, պատրաստ եմ։ Լսում ենք, Սարա ասա։ Ինչ կլիներ, եթե սեթեր ու գրքեր չլինեին։ Դե դու հարցը հիշիր, որ հետո տաս։ Հիմա պատասխանենք Արիայի հարցին, հետո կանցնենք նոր հարցերին։ Ինչ կլիներ, եթե ծառեր չլինեին։ Արիայի հարցն է, հիմա փորձիր դու պատասխանել։ Որ արդեն ունեն պատասխան, կարող են հիմա միացնել բարձրախոսն ու ասել։
Արիա ջան, նորից փորձիր հարցդ կրկնիր։ Մեջից կլինեն մարդիկ կհիվանդանային։ Ինչ կլինեն, եթե ծառ չլներ։ Շատ լավ, Լիլի կեցես, ելով ունի պատասխան։ Ընկեր Մարգարիտը այս չլսեցի, մի հատ էլ կլինի իր հարցը տամ։ Իհարկե։ Արիա, նորից միացրու բարձրախոսդ, հարցդ տուր։ Ընկեր Մարգարիտը։ Այո, Ալֆրեդ։ Երբ եմ մյուս դպրոցից միանալու։ Մեզ միացել են արդեն, հիմա մեզ լսում են։ Եթե ցանկություն կունենան, կարող են միանալ եւ իրենց հարցերն էլ ուղղել։ Արիայի հարցն էր, ինչ կլիներ, եթե ծառեր չլինեին։ Արագ պատասխանենք, անցնենք առաջ։ Նրա վրա միրգեր չէին աճի, մենք միրգ չէինք ուտի։ Կեցես, Ալիկ միացրու բարձրախոսդ, քո հարցերն էլ լսենք։ Ալիկի հարցերն էլ լսենք։ Ինչ կլիներ, որ կենդանի չլիներ։ Լսեցինք, հիմա աղջիկները փորձում են պատասխանել, մասնակցել, ինչ կլիներ, եթե կենդանիներ չլինեին։ Աթրորը մեզ չէր զարթնացրին։ Կեցես, Վիկտորիա։ Ովքեր որ ունեն հարց, Ալֆրեդ, միացնում են բարձրախոսն ու սկսում են պատասխանել։ Նախ պատասխանեք, հետո հարցեր կտանք։ Լսում եք ձեր պատասխանները։ Հարց ունեմ։ Հրաշ ջան, պատասխանեք, հետո կանդրադառնանք հարցերին։ Ում պատասխանել Ալիկի հարցին։ Ալիկ, էլի հարց ունես։ Շատ լավ, կեցես Ալիկ ջան։ Սարա, քո հարցերն էլ ուղղիր։ Ինչ կլիներ, որ գրքերը տատրեր չլինեին։ Շատ լավ, հիմա պատասխանեք Սարային։ Մարդիկ չեն կարողանա գիրք կարդալ։ Մենք չենք կարողանա գրել։ Կարողանա կարդալ։ Մենք չենք կարողանա կարդալ։ Եթե գրքերը չլինեին, բայց մենք ունենք, չէ, գրքերի էլեկտրոնային տարբերակը։ Եթե գիրքեր չլինեին, մենք չենք կարդա։ Մենք անգրագետ կդառնայինք։ Չենք սովորի։ Այո, այ հետաքրքիր հեքիաթներին չէինք ծանոթանա, չէ։ Գեղարվեստական Մենք անգր կլինեինք։ Շատ լավ վրայք։ Մայրիկները հեքիաթ չէին պատմի։ Այո, կեցես Վիկտորիա։ Շատ ապրեք, շատ հետաքրքիր հարցեր էիք ուղղում իրար։ Ընկեր Մարգարիտա, ես է հարց ունեմ։ Մեկ րոպե, հեքիաթ օրինեին, պատմեին, որ մենք քնեինք, բայց իսկականը չէ, պիտի ինչ որ բան հորինեին, պատմեին։ Շատ լավ, Էդգար ջան, կեցեք, ապրեք բոլորդ։ Հիմա ես ուզում եմ լսել ձեզանից յուրաքանչյուրը ինչպիսի ռոդարիական հնարք է մտածել։ Օրինակ շփոթ պապի նման, ովքեր էին այ հեքիաթները դուք պատրաստել եք, պետք է կիրառեինք, չէ՞։ Ռոդարիական Շատ լավ, լսեք ինձ, քանի որ Ինեսան կապի հիմա խնդիր ունի, մինչև կկարգավորի, դուք կարող եք պատմել հեքիաթը, մենք
Ինեսա, այո, Ինեսան լսում է մեզ, շատ լավ է։ Եթե Էդգարն ուզում է Ինեսայի հետ, կլսենք ձեզ։ Այ դուք որոշել եք շփոթ պապի նման ներկայացնել հեքիաթը, շատ լավ է։ Մենք էլ լսում ենք եւ մասնակցում ենք քննարկմանը։ Կիրառում ենք ռոդարիական այս հնարքը, երբ որ մենք ինչ էինք անում, հեքիաթը շրջում էինք, չէ՞, եւ փորձում էինք ուղղել։ Հիմա Էդգարը եւ Ինեսան, մենք բոլորս անջատում ենք մեր բարձրախոսները, որպեսզի աղմուկ չլինի։ Լսում ենք Էդգարին եւ Ինեսային, հետո ձեզանից յուրաքանչյուրը կխոսի, կներկայացնի այն հեքիաթը, որը պետք է պատմի ռոդարիական որևէ հնարքով։ Հիմա լսենք Էդգարին եւ Ինեսային, Ինեսա դու էլ միացրու բարձրախոսդ, պատրաստ։ Մի տատիկ գալիս է մի տատ։ Էդգար ջան, տեսնենք Ինեսան կապի մեջ է, նոր շարունակենք, լավ։ Ինեսա, դե միացրու բարձրախոսդ։ Հիմա մենք լսում ենք, շատ լավ է, հիմա մենք լսում ենք եկավ մի տատիկի մոտ, հարցրեց, դու քանի տարեկան ես։ Ես էլ անջատեմ իմ բարձրախոսը եւ զգուշացնենք ընկերներին, որ եթե իրենք ասելիք կունենան, կարող են միացնել բարձրախոսը, իրենց տարբերակը առաջարկել, լավ, հիմա լսում ենք Մի պապիկ գալիս է մի տատիկի մոտ, ասում է, դու քանի տարեկան ես։ Ոչ, մի տղա գալիս է աղջկաց հարցնում է, ձեր տանը ով է հրամայում։ Լավ, տղան ասում է, ձեր տանը ով է հրամայում։ Աղջիկը ծիծաղում է նրա վրա։ Էդգար, դու պետք է շփոթ պապի նման, չէ, պատմես հեքիաթը, դու լսես Ինեսան քեզ ուղղում է, չէ, ինքը փորձում է քո շրջած հեքիաթը ուղղել, ուշադիր լսիր Ինեսայի պատասխաննել, հետո շարունակիր, լավ, սկսեք, հետո։ Լավ, տղան ասում է աղջիկան, դու քանի ձեր տան ով է հրամայում։ Աղջիկը ծիծաղում է նրա վրա։ Ոչ, աղջիկը ձեն չի հանում։ Փախչում գնում է։ Ձեր տանը մայրիկն է հրամայում, չէ՞, կամ մայրիկ այում։ Մայրիկն ու հայրիկն է ձեր տանը հրամայում։ Էդգար ջան, միացրու բարձրախոսդ, ուշադիր հետևիր, միացրու։ Էդգար, ձայնը տանջատած է։ Այո, Էդգար ջան, ուշադիր եղիր, անդադ միացրու, որ լսենք քեզ։ Կամ մայրիկն ու հայրիկն է ձեր տանը հրամայում։ Երևի աղջիկը ամաչում է, որ նրանք բոլորը Էդգար, ձայնը տանջատած է։ Երևի մայրիկն ու հայրիկն է հրամայում, կամ Էդգար, ձայնը տանջատած է։ Ինչ որ մեկը անջատին ձայնը ուշադիր եղիր, իրենք էլ չեն անջատել, ես զգուշացրել եմ, ուշադիր եղիր, Էդգար ջան։ Կամ մայրիկն ու կամ հայրիկն է հրամայում։ Երևի դու ամաչում ես ասել, որ ձեր տանը բոլորը հրամայում են։ Որ ձեր տանը ոչ մեկ չի հրամայում։ Որովհետև Ինեսա ջան, միացրու բարձրախոսդ։ Ոչ, Ինեսայի ձայնը նորից անջատվեց, Ինեսա ջան, դու էլ ուշադիր եղիր, բարձրախոսդ միշտ միացրած պահիր, որ լսենք քեզ։
Մեր տանը մենք իրար սիրում ենք։ Կեցեք։ ասում է, նա չի լսում ինձ և չի պատասխանում, ինչու։ Ով է անընդհատ անջատում ընկերների ձայնը, մի անջատեք։ Էդգար, ձայնդ անջատած ես նոր։ Նա չի լսում ինձ և չի պատասխանում, երևի ամաչում է, որ իրանց ընտանիքը հրամայում են իրար։ Մեր ընտանիքում բոլորը իրար սիրում են, դրա համար ոչ մեկ չի հրամայում մեր տանը։ Աղջիկը կսում են նրան։ Էդգար ջան, միացրու նորից բարձրախոսը։ Աղջիկը սկսում է տղային խփել։ Ոչ, աղջիկը ոչինչ չի անում։ Փախչում գնում է։ Էդգար ջան, միացրու նոր։ Ես չգիտեմ հրամայելը ինչ է, բայց հենց ես Էդգար ջան, բարձրախոսդ միացրու։ Ես չգիտեմ ինչ է հրամայելը, բայց ես հենց իմանամ ու իմանամ, որ դա վատ բառ է, ես կգամ, էլի կանտիպեմ ու քեզ ուժը Մենք ուշադիր հետևում ենք Արիա ջան, Էդգարն ինքը կողի, լավ։ Շարունակեք։ Աղջիկը գիտի, որ հրամայելը ինչ է։ Անջատած է բարձրախոսդ։ Լսենք Ինեսային, Յուրի ջան, ուշադիր լսիր, հիմա Ինեսան է խոսում։ Աղջիկը գիտեր, որ ինչ է հրամայելը։ Էդգար ջան, շարունակեք։ Ես վերջացրել եմ ընկեր Մարգարիտա։ Շատ լավ, Ինեսա ջան, իսկ դու այ վերջում ասացիր, որ աղջիկը չգիտեր ինչ է հրամայելը։ Հետո։ Որովհետև միանգամ բոլոր սիրում են միմյանց։ Կեցեք, շատ ապրեք, Էդգար և Ինեսա, կեցեք, այ էլ ովքեր են պատրաստ, հիմա լսենք էլի այսպես հեքիաթ կամ որևէ ռոդարիական հնարք, որ ուզում եք այդպես պատմել։ Ես պատրաստ եմ։ Լսենք Լիլիին, անջատում ենք մեր բարձրախոսները, լսում ենք Լիլիին։ Սկսի, Լիլի ջան։ Մի անգամ քաղաքում Միացրու բարձրախոսը, դու շադիր եղիր, որ անջատվի միացնես։